Ենք ասել, որ ամբողջությամբ մեկ մարդու նման խմբախտությունը դաշնակցության քվեարկելու է վաղը Նիկոլ Փաշինյանի օրինակ։ Դաշնակցությունը միշտ էլ միակամ է եղել, դա մեր կուսակցության հետ կապված այդպիսի կասկածներ չեն կարող լինել, որտեղ կուսակցությունը միակամ է, միաձայն էլ իր տեսակետը հայտնելու է, եւ մենք մեր տեսակետը նախապես արդեն ասել ենք, որ այս փուլում առաջադրվելու պարագայում սատարելու ենք Նիկոլ Փաշինյանի տեխնատոսին։ Նախապայմաններ դրել եք, որպեսզի նախապայմաններ եք դրել, որպեսզի նաև քվեարկեք նրա օգտին։ Տեսեք, մենք շատ հստակ պատկերացնում ենք, որ վարչապետ դառնալուց հետո առաջանալու է նոր իրավիճակ Հայաստանում, եւ այդ նոր իրավիճակի մասին ենք մենք խոսել։ Նախնական քննարկումներ մենք մինչև էլ ունեցել ենք, ես անձամբ ինքս բացի այս հանդիպում երկու անգամ արդեն հանդիպել էի Նիկոլ Փաշինյանի հետ, եւ մեր համար սկզբունքային մի քանի հարցերի հետ կապված խոսակցություններ ունեցել են։ Ես կարող եմ շատ հստակ ասել, որ բովանդակային առումով, որը մենք մինչև հիմա էլ ասում ենք, տարբերություններ լուրջ գոյություն չունեն մեր մոտեցումների մեջ։ Եվ սա մեզ ամենահուսադրողն է եղել, որի վերջում հանգենք նաև այս եզրակացությանը։ Ո՞նց սկզբունքային հարցերն են։ Ես չեմ ուզում շատ բացել փակագծերը, բայց խոսքը վերաբերում է Հայաստանի համար սկզբունքային նշանակություն ունեցող արտաքին քաղաքականության ուղղությունների եւ ներքին քաղաքականության ուղղությունների մասին, որի վերաբերյալ հիմնականում մի 5-6, 7 կարող է հարցեր են, որոնք որ մենք մանրամասն իրար հետ փորձել ենք համադրել մեր տեսակետները, եւ իսկապես ոգևորող է, որ այդտեղ մենք լուրջ տարաձայնություններ չունենք։ Մտահոգություններ չունեք այդ առումով, այս պահին գոյություն չունի, բայց քայլերի հաջորդականությունը ստիպում է, որպեսզի մենք հանգրվան առ հանգրվան խոսենք հետագա մեր համագործակցության հնարավոր երկրի մասին ունեցած պատկերացումների առումով, որտեղ դա դեռ խոսելը հիմա վաղաժամ է, քանի վաղվա քայլ